Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Դիմադրություն շարժման մասնակիցները այսօր Ֆրանսիայի հրապարակից երթով շարժվել են դեպի բարձրագույն դատական խորհրդի շենք, որ սատարեն 44-օրյա պատերազմում զոհված և անհետ կորածների ծնողների հարազատներին։ Նրանք ԲԴԽ-ի դիմաց բողոքի ակցիա են անցկացրել, վարչապետ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ պետական դավաճանության հատկանիշներով քրեական գործ հարուցելու պահանջով։ Զոհված ինձարայողների հարազատները պահանջում էին, որ ԲԴԽ-ի նախագահ Գագիկ Ջանգիրյանն իջնի ու հանդիպի նրանց հետ։ Որոշ ժամանակ անց 30 ծնող ներս է մտել, սակայն Ջանգիրյանի հետ հանդիպումը տեղի է ունեցել առանց լրատվամիջոցների։ Օրն ամփոփվել է ավանդական երթով և հանրահավաքով։ Գորիսում շարունակվում են ներհամայնքային ճանապարհների նորոգման աշխատանքները։ Այս օրերին Արտաշեսյան ծայրամասային թաղամասն է ամբողջովին ասֆալտապատվում։ Թաղամասի փողոցների տարիներ շարունակ անմխիթար վիճակը այսուհետ անցյալում կմնա։ Տարիներ շարունակ ստեղծված չի եղել, քանդված, մեքենաները չէին կարում ասնել, ժողովուրդը դաժե, ոտով, տաքսիները բերում են մինչև Խաշմերուկ իջացնում պասաժիրներին։ Այս գործը են գործնավոր, հազարավոր տարիներ սա բնավի գործը։ Այդ բորդուրները, այս հաստությունները, որ կա, ասվատի հաստությունները, նայում եմ եք անգեղեցիկա, հիանում եմ, մենակ ես չէ, մեր թաղի բնակչությունը, որին հարցրես, այդ դու բարեն կասեմ։ Արտաշեսյան թաղամասի բնակիչները հիմնանորոգվող ճանապարհի մասին են խոսում։ Ուրախ են, որ վերջապես լուծվում է ծայրամասային թաղամասի խնդիրը։ Փողոցը տարիներ շարունակ անմխիթար վիճակում է եղել։ Բնակիչներն ասում են, որ անգամ տաքսիներն էին հրաժարվում հասնել թաղամաս, քանի որ երթևեկելը գրեթե անհնարին էր։ Այժմ հիմնովի նորոգման աշխատանքներ են իրականացվում համայնք պետություն գործակցության արդյունքում։ Չին աշխատանքներն իրականացնում է Արհովշին ՍՊԸ-ն։ Բայց ինչ է ճանապարհներին հալը, հա, հիմա շատ լավ է ծրցավը տանեմ։ Ժողովրդական ճանապարհ է, էլի ժողովրդական ճանապարհը ժողովրդին համար է։ Ոչ միայն կենտրոնական փողոցներն են բարեկարգ տեսքի բերվում, նաև ծայրամասային թաղամասներն են հիմնովի նորոգվում։ Համայնքը յուրաքանչյուր տարի փորձում է ներդրումների ներգրավմամբ լուծել փողոցների բարեկարգման հարցը։ Վերանորոգումներն արվում են հիմնովին, որպեսզի երկարաժամկետ նպատակին ծառայեն, և ամեն տարի նույն փողոցը կոսմետիկ նորոգելու անհրաժեշտություն չառաջանա։ Շատ լավ է, մալադես։ Ներկա քաղաքագլուխը խո մալադես։ Գորիսում ճանապարհային ցանցի բարելավման խնդիրն առաջնային է, ուստի ամեն տարի աստիճանաբար համայնքային այլ խնդիրների լուծմանը զուգահեռ մեծ ներդրումներ են իրականացվում ճանապարհային ցանցի բարելավման ուղղությամբ։ Այս տարի պլանավորված են մեծածավալ աշխատանքներ, որի շնորհիվ մի շարք փողոցներ ու բազմաբնակարան շենքերի բակեր կապիտալ կնորոգվեն։ Այս պահին նորոգման նպատակով քանդված են նաև կենտրոնական փողոցները, որոնք որոշակի անհարմարություններ են վաճառում վարորդներին, սակայն ներքին ցանցի արդիականացման դիտահորերի տեղադրման աշխատանքները ավարտից անմիջապես հետո կմեկնարկեն կապիտալ նորոգման աշխատանքները։ Մարզկենտրոն Կապանում առաջին անգամ անցկացվեց հայ ժողովրդական պարարվեստի և երկարվեստի փառատոնը։ Միջոցառման մեկնարկը տրվեց Գարեգին Նրդեի հուշահամալիրում Սյունյաց Քոչարիով։ Տոնակատարությանը մասնակցում էին մարզի տարբեր համայնքներից ժամանած խմբեր։ Միասնության Քոչարիով Գարեգին Նժդեի հուշահամալիրում տրվեց հայ ժողովրդական երկարվեստի և պարարվեստի փառատոնի մեկնարկը։ Սյունիքի Մարզպետարանի նախաձեռնությամբ կազմակերպված ազգագրական ժողովրդական երկու բարի տոնակատարությունը համախմբել էր մարզի տարբեր համայնքների համույթներին։ Միջոցառման կազմակերպիչների խոսքով նախատեսում են 2022 թվականի ուսումնական տարին մարզի դպրոցներում Սյունյաց Քոչարիով սկսել։ Նախաձեռնության նպատակը, որ կարողանանք բոլորին սովորեցնել Սյունյաց Քոչարին։ Անկեղծ ասեմ, որ շատ քչերը գիտեին, երբ որ ես սկսեցի անձամբ փնտրել Սյունիքը չունի, ինչ-որ միասնական պար, շատ քչերը գիտեին, ի վերջո գտանք Սյունյաց Քոչարին ճիշտ երաշտությամբ, ճիշտ համադրություններով և որոշեցինք, որ փառատոնը սկսենք այս Քոչարիով, Գարեգին Նժդեի հուշահամալիրում, ու ամենակարևորը կմասնակցեն այն պարային համույթները, ովքեր կսովորեն Սյունյաց Քոչարին։ Ազգային պարը կարծում եմ իմ տեսանկյունից, դա իմ անձնական կարծիքն է, ավելի շատ միասնություն է խորհրդաշում, զուտ, որ ավելի շատ մեր պարերը հարց ձեր ձեռքի բռնած կամ ուսուսի դրած
իմ համար իմ անձնական կարծիքով միասնությունն է։ Միասնությունն է, ազգի միասնությունն է սիմվոլիկան։ Ազգային ավանդական արժեքների պահպանում Սյունիքյան քաղաքներում գործող խմբերի մեկ հարկի տակ միավորում։ Սրանք էին նաև առաջին անգամ այս ձևաչափով անցկացվող փառատոնի նպատակը։ Պարուհիները կարևորում են նման միջոցառումների անցկացումը։ Փառատոնների միջոցով հնարավորություն է տրվում պարողին ավելի լավ տեսնել այն բոլոր պարողների մնացած, ովքեր որ ավելի լավ են պարում, եւ ավելի շատ խմբերի է սկսում ճանաչել ավելի լավ պարողների, ինչպես նաև կա պարողների մեջ այսպես ասած մի տեսակ, որ իրենք շատ են սիրում այդ կուլիսների հատվածը, հա, հետ բեմային հատվածը, որը շատ ավելի հետաքրքիր է, քան բեմում հենց կանգնած պարելը։ Կոնկրետ ես շատ եմ սիրում ազգային երգ պարեր, ավելի շատ պարեր, մասնակցում եմ տարբեր փառատոնների, համերգների եւ շատ գոհ եմ այդպիսի պարերից։ Իմ համար պարում եմ նազանքով կոնկրետ այդ ուղղությամբ եւ իմ համար Հայաստանի պատիվը պետք է բարձր պայմ հենց այդ պատիվը։ Ոլորտի մասնագետները նշում են, հարկավոր է հատկապես ազգային ժողովրդական երգու պարի նկատմամբ հետաքրքրություն սերմանել մատաղ սերնդի շրջանում։ Նաև դրանց միջոցով կարող ենք նրանց կապել մեր ակունքներին, նախանշելով մեր հետագա ընթացքի ուղին։ Սկզբնական փուլում միգուցե հետաքրքրություն չլինի, բայց երբ բացատրում է, սկսում են աշխատել, պատմությունը զբաղացնում, որտեղից է գալիս, ինչ ճանապարհ անցել, մեր պապերն են արել էս ամեն ինչը պարել, արդեն իրանք էլ են ուրիշ մոտեցումով մոտենում ու հետաքրքրություն առաջանում է միանշանակ։ Հայկական ժողովրդական պարը շատ մեծ դեր ունի հայերի մշակույթում, քանի որ հենց դրա միջոցով է արտահայտվում հայ աղջիկների հին կերպարը, հայուհիների կերպարը, ու բոլորի խորհուրդ կտամ, որ ինչ որ չափով տիապետեն իրենց ազգային ժողովրդական պարին, քանի որ դրանով են իրենք ներկայացնում այլ երկրներում իրենց ժողովրդի մշակույթն ու արվեստը, և դրանով են առաջ գնում։ Այժմ միջազգային նորություններ։ Թուրքական կողմը խաղաղություն է ցանկանում Ուկրաինայում եւ ջանք չի խնայում հակամարտության երկու կողմերի հետ բանակցելու համար։ Այս մասին Իզվեսիա թերթին տված հարցազրույցում հայտարարել է Թուրքիայի նախագահին առընթեր արտաքին եւ պաշտպանական քաղաքականության խորհրդի անդամ Իսմայիլ Սաֆին։ Նա հույս է հայտնել, որ թուրքական կառավարությունը կհաջողվի դրական արդյունքների հասնել բանակցություններում։ Նա նաև ասել է, որ ռուս և ուկրաինացի ժողովուրդները Թուրքիայի բարեկամներն ու եղբայրներն են։ Նա նաև նշել է, ուստի մենք ցանկանում ենք, որ պատերազմը դադարեցվի, դրա համար մենք շատ բան ենք անում։ Միջազգային այլ նորություններ տեսաշարով։ Եվրամիությունը, Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան միջազգային խումբ են ստեղծել Ուկրաինայում ռազմական հանցագործությունները հետաքննելու համար։ Խորհրդատվական խմբի քրեական փորձագետների մեծ մասը գտնվելու է Լեհաստանում անվտանգության նկատառումներով։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Դաշինքի անդամ երկրներին կոչ է արել պատրաստվել նրան, որ Ուկրաինային օգնելու համար երկար ժամանակ կպահանջվի։ Նրա խոսքով այժմ ՆԱՏՕ-ի առաջնային խնդիրը Ուկրաինային օգնելն է։ Իսրայելի իշխանություններն ԱՄՆ-ին ծանոթացել են, որ ոչնչացրել են իրանական բանակի բարձրաստիճան սպայի, որը ենթադրվում է պատասխանատու է եղել ամբողջ աշխարհում իսրայելցիների եւ այլ երկրների քաղաքացիների սպանության համար։ Այս մասին գրում է New York Times թերթը վկայակոչելով աղբյուրների։ ԱՄՆ-ը կշարունակի աջակցել Վրաստանին բարենորոգումների իրականացման գործընթացում, ինչպես նաև օգնել Եվրատլանտյան ինտեգրման դիրքորոշման ամրապնման գործում, ասված է ԱՄՆ-ի նախագահի նամակում, որը հասցեագրված է Վրաստանի վարչապետին Հանրապետության անկախության օրվա արդիվ։ Մոլդովայի հակակոռուպցիոն դատախազությունը մեղադրանք է ներկայացրել նախկին նախագահ Իգոր Դոդոնի դեմ։ Քաղաքական գործիչը 4 քրեական հոդվածներով է անցնում, այդ թվում դավաճանություն և կոռուպցիա։ Այժմ մարզական նորություններ։
Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում կայացավ առաջին անգամ անցկացվող ֆուտբոլի եվրոպական մրցաշարի կոնֆերենցիաների լիգայի եզրափակիչ հանդիպումը։ Նախորդ փուլերը հաջողությամբ հաղթահարած Ռոման և Ֆեյենորդը դաշտային դուրս եկել հաղթելու վճռականությամբ։ Ավելի ակտիվ ու դյուրաշարժ էին հոլանդացիները, բայց ոչ պակաս վտանգավոր էին Ռոմայի հակագրողները։ Հանդիպման ելքը վճռեց Զայնոլոյի խփած միակ գնդակը, որով իտալական թիմը նվաճեց գավաթը։ Մարզական այլ նորություններ տեսաշարով։ Հենրիխ Մխիթարյանը գավաթային հանդիպումը սկսեց Ռոմայի մեկնարկային կազմում, բայց 15 րոպե անց փոխարինում խնդրեց, իսկ խաղի ավարտից հետո բոլորի հետ մասնակցեց պարգևատրման արարողությանը։ Բրենցքամարտի Եվրոպայի առաջնությունում 4-րդ օրը Հայաստանից պայքարի մեջ մտավ 4 մարզիկ, այդ թվում Հովանես Բաչկովն ու Դավիթ Չալոյանը։ Թենիսի Ֆրանսիայի բաց առաջնության 2-րդ շրջանում Կարեն Խաչանովը կմրցի բրիտանացի Նորիի հետ։ Հելսինկիում և Տամպերեյում մեկնարկում է տափողակով հոկեյի աշխարհի առաջնության փլեյոֆ փուլը։ Այժմ եղանակի մասին։ Մայիսի 27-ից 28-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 10-ից 12 աստիճանով։ Այսօրվա համար այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերին Զանգեզուր TV-ի եթերում։